Ja, men det kom ju så här var det ju inte bara. Ja, men man sa ju så här var det. Bara att det kom att sätta bara och bara när man sa. Ի քան արտաշ եք եթե։ Սա Ժողով ջան, ունես են երթևեք ու ցանկացած։ Դե հասկացանք, բայց հիմա դա բարելավի։ Էսա փաստը ոնցո դիտավորյալ արի, բարոն։ Էսա փաստը քտես։ Մենք ու ճանապարհ ենք ձեզ։ Չէ, դուք միշտ կարական եք, բայց հիմա է տանում հատուկ եք անում։ Չէ, հատուկ չեմ տանում։ Հատուկ անում եք, որ վթարային իրավիճակ ստեղծեք։ Վթարային իրավիճակ չի ստեղծեք։ Չէ, էսա ձեզ ճանապարհ։ Դուք ծառայությունը ձեր այնպես տիլի, որ հակառակ կլինի, չէ՞։ Անվտանգ։ Էսա ճանապարհ ձեզ կգնեմ։ Չոր մեքենային հավացել են։ Պաստա թղթեն են ստուգում, հանկարծ չգիտես ինչի, մեկ էլ հանկարծ հենց այստեղ, որտեղ որ բավականին վտանգավոր տեղ է, մեքենաներին կանգնացրել են։ Հեսա տեսեք, երթևեկելի մասը փակ, վթարային իրավիճակ ստեղծելով պաստա թղթեն ստուգում, չես հասկանում ինչի համար։ Երբ որ կարող են, ասենք, ամեն պայի ստուգել, այնքան է շատ են, աստված տվել ու չի խնայել այս ծառայության մեքենաները։ Բան աննախադեպ շատ։ Բանը երթի մասնակիցների շատ ոստիկանական մեքենաներ կան եւ անընդհատ ընթացքում ամբողջ ընթացքում խանգարում են երթին, ստեղծում են բարբերաբար վթարային իրավիճակներ։ Ինչը ցավալի է եւ կարծում եմ կամերաներն էլ ֆիքսել են, իրանց ղեկավարները թող հետեւություն անեն։ Այս ծառայությունը պիտի ծառայի ժողովրդի անվտանգության համար, թե վտանգ ստեղծելու համար։ Այս մտածելու բանը։ Մասնակիցները այս պահին փակել են Արտաշատի ավտոճանապարհը, դեպի Արտաշատի ավտոճանապարհը։ Խաղաղ անհնազանդության ակցիա իրականացնող քաղաքացիները, որոնք այսօր ավտոերթ են իրականացնում, երթի մասնակիցները ավտոշարասյունը կանգնեց բարեկամ ծառայության աշխատակիցների հետ սադրեցին ոստիկանները։ Պարոն Ավետիսյան, ոստիկանները իրենց գործողություններով փաստացի սադրեցին խաղաղ բողոքի ակցիայի մասնակիցներին եւ որոշեցին մարդիկ դուրս գալ եւ ընդհանրապես փակել ճանապարհը։ Եվ սա ասում եմ բացառապես ոստիկանության գործողությունների, ոչ համաչափ գործողությունների հետևանք է։ Իրեն ծծով։